լուցկու առաջնային կիրառությանը ծանոթ ենք բոլորս, բայց ստեղծագործող մարդու համար ցանկացած իր կարող է ներշնչման աղբյուր հանդիսանալ։ Անի և ժպիտներ պարախմբերի գեղարվեստական ղեկավար, Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալակիր Էդվարդ Խաչատրյանին լուցկին ստեղծագործելու լայն հնարավորություններ է տալիս։ 2 տասնամյակից ավելի է, ինչ արվեստասեր նրա էյության առարման բերկրանքն է վայելում լուցկու հատիկներով ստեղծագործելու շնորհիվ։ Իսկ գործը եկել է դեռ մանկուց, ին հայրիկից է եկել, փայտի հետ կապը եղել է դեռ շատ վաղուց։ Ուղղակի դրսևորում իր գտա 90-ականների վերջում, երբ որ ես հանդիպեցի մեծագույն խմբավար Գրիգոր Սանդալչյանին և տեսա իր կատարմամբ այս լուցկու հատիկներից պատրաստված խաչքարերը, որը ինձ ոգևորեց և փորձեցի իմ ուժերը, տեսնենք ստացվի թե ոչ, ստացվեց և իմ ընկերների կարծիքով նմանություն կա և կա առանձին ձեռագրի առկայությունը, որ ինձ ոգևորեց։ Էդվարդ Խաչատրյանը լուցկու հատիկներով տարբեր քանդակներ է կերտում, տանն իր անկյունն ունի, ուր հպարտությամբ է հրավիրում իր հյուրերին, սիրով ցուցադրում լուցկե կերտվածքներն ու հաճույքով լսում յուրաքանչյուրի կարծիքը։ Այս աշխատանքները շատերին են հիացնում, հանգամանք, որը լրացուցիչ խթան է հանդիսանում նոր մտահաղացումների համար։ Ինձ կարողանում եմ կտրել այս աշխարհից գնալ մեկ ուրիշ աշխարհ, զարդերի, նախշերի, փայտի, մեր կրոնի, խաչերի, ես մեկ ուրիշ աշխարհ տանում, որ մի երկու-երեք ժամով կտրվում ես, բուժման թերապիա ես անցնում։ Մանկավարժի աշխատանքը ներվային աշխատանք, այնտեղ եթե անգամ ջղայնանում ես երեխայի վրա, չափավոր ես ջղայնանում, բայց այդ բոլորը ներս ես տանում, պարպելու տեղ է պետք, պարպելու տեղ ինձ համար գտել եմ այստեղը, որ կարողանում եմ անջատել, հանգստանալ ու վերափոխված վեր եմ գնում սեղանի մոտից։ Եվ հաճույք է պատճառում նաև նա, որ ովքեր որ տեսնում են այս աշխատանքը, իրանք էլ են հավանում, այդ պրոցեսն էլ է ինձ հաճույք պատճառում, ասում եմ, ուրեմն կարևոր գործով է զբաղված, որ իմ շրջապատին էլ եմ հաճելի պահել պարգևում։ Էդուարդ Խաչատրյանը հաճույքով է համատեղում արվեստի երկու սիրելի ճյուղերը, համեմատության մեջ դիտարկելի զգացողությունները նույն հարթության վրա է տեսնում։ Մեծագույն ուրախությամբ է պարուրվում, ինչպես պարային ստեղծագործությունների բեմադրության ընթացքում, այնպես էլ կերտվածքների ստեղծման ժամանակ։ 2 դեպքում էլ լուսավոր հավատով է տոգորվում և անհամբերությամբ համակվում, տեսնելու սպասված արդյունքը։ Երեխան գալիս առաջորդը ոչինչ չգիտի, ամիսներ շարունակ իր հետ աշխատելով անցնում է 1-2 տարի, մեկ էլ էս երեխան աճել է, ինքը ավելի հասուն է դարձել, ինքնուրույն է դարձել, նույնը խաչքարագործության մեջ, անում ես աշխատանքը, չես իմանում հլի ինչա ստացվել, հա, ոնց որ թե լավ էր, հա, մի դետալ փոխեցիր, ոնց որ, հա, ստացվեց, կա շտապողականություն, ուզում ես շուտ անես, վերջացնես, հասնես այն եզրագծին, որ տեսնես ինչա ստացվել, բայց բաժանում ես էտապների ու Էտապ ոգևորություններ ապրելով քայլում ես առաջ։ Ինձ այն ապագայում թե ինչ է ստացվելու, դա ոգևորում ամեն պահի, որովհետև խաչքարում եմ, այո, 2-3-4 տարի է պահանջվել, որ ես դա պատրաստեմ։ Ասում են, տաղանդավոր մարդը տաղանդավոր է ամեն բնագավառում։ Այսօրվա մեր հերոսի կյանքն ու գործունեությունը ևս մեկ անգամ ապացուցում է այս կարծիքը։